Բարև ձեզ մեկ վարքյան։ Շատ բարի երեկո ձեզ, շնորհակալ եմ, որ միացաք, մերսի շատ, բարի երեկո ձեզ, այսօր շատ հետաքրքիր ուրեմն անտեսանելի կարելի ասել, քննարկում ձևավորվեց հայկական Facebook տիրույթում, ես քանի օր է շատ լավ չեմ քնել, հետևում եմ իրադարձություններին ամբողջ տարածաշրջանում, ես կմնամ հավատարիմ գեոքաղաքական իմ առաջ բերած տեսլականին առայն, որ որքանով որ թեժանում եւ անկանխագուշակելի է դառնում տարածաշրջանը, այդքանով ավելի անկանխագուշակելի եւ ռիսկային են դառնում ռազմական գործողությունների օրակարգերը, որոնք հրահրվում են ամբողջ մերձավոր արևելքով տարբեր պատճառներով. Ես դրանց ամբողջական կորպուսներ ներկայացրել եմ, այնպես որ ես հիմնականում սովորված եմ այդ թեմաների վրա, դրանով կարող եք բացատրել իմ այսօրվա համեմատաբար սակավախոսությունը, ստատուսագրությամբ այսպես չզբաղվելը, բացի դրանից հայկական տիրույթում, Հայաստանում ապրելով բոլորը հրաշալի այդ գործառույթը իրականացնում եք. Սակայն ես տեսա այսօր այդ տենդենսը պարակտվածության, որը շարունակվում է, շատ վտանգավոր տենդենսը, սոցցանցային տենդենսը, եւ ես տեսա այսպիսի կարելի ասել ոմանց մոտ շփոթմուկ կա, իրենք ինչպես խոսեն, որովհետեւ հիմա պատերազմական գործողություններ են գնում, ես պատերազմ դեռևս չեմ համարում, հենց գեոքաղաքական գնահատականների հետևած լինելով, տարբեր պետությունների հայտարարություններին հետևած լինելով, սա բավականին հետաքրքիր ավանտյուրա է, որից փորձելու են շահ քաղել բոլոր լրջագույն գեոքաղաքական խաղացողները, եւ իմ ամբողջ 2 տարվա ելույթները նրա մասին էին, որ չշահարկվի Արցախի խնդիրը նրանց այս կամ այն շահերին ծառայելու կապակցությամբ, սակայն եղավ ավելի վատ, քան ես կարող էի կանխատեսել, խնդրում եմ ֆիքսեք, որովհետև դա չի ֆիքսվում, չի խոսվում։ Առաջին անգամ մեր նոր անկախ պատմության ընթացքում, մեր նոր անկախ պետության պատմության ընթացքում թշնամին ուղղակիորեն հարձակումը գործել է Հայաստանի սահմանի վրա։ Սա Ալիևի, ոնց ասեմ, ամենաթաց երազն է, ունենալ Հայաստան-Ադրբեջան պատերազմ, ներկայացնել Հայաստանը որպես ագրեսոր պետություն, տեսեք Արցախի մասին այլևս խոսք չի գնում, չնայած այո դա կապված է Արցախի աշխարհաքաղաքական խնդրի հետ, թե ինչպես են դրան վերաբերում այս կամ այն տարբեր ուրեմն կենտրոններ, գեոքաղաքական ուժային կենտրոններ, բայց մեզ հարվածում են մեր սահմանից բավականին հանդգնաբար օգտագործելով լայնածավալ իրենց հնարավորությունները մասշտաբային գրոհ է այսինքն կատարվում եւ սա երբեք չի եղել որևէ նախկինի օրոք չի եղել բուն Հայաստանի սահմանների հանդեպ նման լայնամասշտաբ գործողությունների օրակարգ եւ իմ լայվերի մեծ մասը նվիրված էր հենց այդ խնդիրներին Եվ ես միշտ դա կապել եմ Իրան, Թուրքիա, Ռուսաստանի Դաշնություն, ԱՄՆ-ի շահեր տարածաշրջանում, ես նույնիսկ ժամանակացույցային առումով էի ներկայացրել հուլիսի 2-րդ կեսը որպես սրման գործողությունների ժամանակաշրջան, որտեղ ճնշումներ կգործադրվեն Իրանի վրա, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության վրա, այս երկուսի մեջ գնացող միջանցքը պետք է ընդհատվի ԱՄՆ-ի եւ Արևմտյան բլոկի հետագա ռազմավարությունը առաջ տանելու նպատակով Իրանի վրա չեն կարող հարձակվել, քանի դեռ այս կայլցոն փակված չէ, քանի դեռ Իրան-Ռուսաստանի Դաշնություն ցամաքային կապը սղված չէ, բայց կրկնում եմ, ես չէի էլ կարող պատկերացնել, որ այդ հարվածը կգա Հայաստանից։ Երևի թե թշնամու համար Հայաստանի պաշտպանվածությունը
Ավելի ինտերնելի է եղել պաշտպանվածության լեզուն կամ միջոցները կամ քաղաքական իշխանության առումով, քան ասենք Արցախինը։ Չգիտենք, մենք հետո կիմանանք ինչն է եղել պատճառը։ Հիմա անդրադառնամ այդ հետաքրքիր վիճահարույց իրավիճակին, երբ որ դուք ասում եք, որ պետք չի խոսել կամ իրենց քննադատել, որովհետև հիմա այսպիսի գործողություններ են եւ այլն, ուրեմն այսպես Նախ եւ առաջ մենք գործ ունենք սահմանադրական կարգը խախտելով եւ վերջերս արդեն սահմանադրական կարգի տապալմամբ իշխանությունը զավթած արևմտյան օրակարգին ծառայող ուժերի հետ այսօր առանձնահատուկ ակտիվ էին բոլոր սորոսական կանտորաները Սորոսի կողմից վճարվող Factor TV-ին, որը չգիտես ինչու արձանագրված է որպես բարեգործական կազմակերպություն եւ դուք որպես դեմոս օքեյ եք դրա հետ փողոց փակացներով Խոսում են Սորոսի կազմակերպության աշխատողներ Կովկասի տարբեր գրասենյակներից, ովքեր վերացական եւ ադրբեջանական տեղեկատվությունը տարածում էին հայկական ինֆոդաշտ։ Խոսում էին սորոսականներ, աղանդավորականներ, որոնք արցունքիկներ էին դնում ԱՄՆ ֆինանսավորմամբ գործող ազատություն կայանի նորությունների տակ, որտեղ թաղում էին մեր կողմից սատկացրած ադրբեջանցիներին։ Հայերը խմբակային, սորոսական, աղանդավորական, իրենց տվայտանքներով արցունքիկներ էին դնում ադրբեջանցիների զոհերի վիդեոների տակ, իրանք խաղաղասեր են վիզիտիլի։ Մենք ունենք զոհեր, մեր զոհերը շատ թանկարժեք են մեզ համար, անգին են մեզ համար։ Նրանց կատարած սխրանքը, նրանց կատարած աշխատանքը, դա ուղղակի հերոսությունը, իրանք են մեր օրերի հերոսները։ Այսօր մեր զինուժը խփել է 30 միլիոնանոց դրոն, որը առաջին անգամ այդպիսի դրոն առհասարակ խփվել ռազմական գործի պատմության ժամանակ։ Այսօր մենք շատ մեծ կորուստներ ենք պատճառել Ադրբեջանի բարձրաստիճան ռազմական անձնակազմին, գեներալներ, մայորներ եւ այլն։ Սրանք կոչվում են ռազմական դաշտում մեր ունեցած 30 տարիների ընթացքում կերտված բանակի հզոր բազկի ուժ, որպես տարածաշրջանի ամենահզոր բանակ, որը աճացրել, պահել, սփոփել, փայփայել են մեր բոլոր այն այրերը, ովքեր բանակի կերտման գործընթացում մասնակցել են, իսկ մեզ իշխում են այսօր այն մարդիկ, ովքեր 20 տարի եւ ավել Թույն էին թափում բանակաշինության գործընթացի վրա, ուղղակի թույն էին թափում բանակաշինության գործընթացի վրա։ Ովքեր այսօր գովում էին բանակի այն սպառազինությունը, որոնք մենք ձեռք ենք բերել, որովհետև իրենց կողմից պիտակավորված, նախկին պիտակավորված հրաշալի գործիչները, հերոսները, այնպիսի բանակցություններ ունեն, այնպիսի դիվանագիտական հարաբերություններ, որ այդ զենքը առհասարակ մտել է Հայաստան։ Իսկ իրանց թիմը ղեկավարում է մի ալկաշ հիմար, որը խմած էր հետո երբ որ մեր վրա հարձակվել էին, խմած քնած էր եւ իր մամլոխոսնակը ոչինչ չուներ ասելու։ Դա քաղաքական թիմն է, այսինքն բանակը այնքան ուժեղ է, որ այդ էակը 20 տարի բանակը անիծած բանակի դեմ ինչեր գրած, ինքն ու իրակինը, ու այդ սա սառասնյակը։ Իրան կարան խմեն քնեն։ Իրեն կարան կլեոզաներով զբաղվեն։ Ու այն գեներալը, որ այդ սխրանքը գործում էր, իր հայրը, իր հոր դեմ, գեներալ Հապկի քարտուղար նախկին, որին Նիկոլը եւ այդ սորոսազավր ապուշ հիմար էակը, որ ապատեղեկատվություն էր տարածում Վրաստանից, Ադրբեջանից, շատ հետո կերևա, ես դրա գեոքաղաքական ամբողջ բեքգրաունդը գիտեմ ինչի է դա կատարվում։ Իր միջամտմամբ Հապկի հետ հարաբերությունները խզելու համար Ամերիկայի պատվերով ավակ գեներալ, ավակ Խաչատուրովը գեներալ Հայաստան էր բերվել եւ մենք այստեղ չունենք արդեն Հապկում մենք չունենք այդ ներուժը այսինքն քանի Հապկում նստած էր Խաչատուրովը քանի մենք ունենք Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները որոնց մասին այսօր Տարասովը նշում է որ Պուտինը անձամբ էր իր ամբողջ կորովը ներդրել որպեսզի Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները ձեռք բերեն Եվ այս լացիրակները, որ թե Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները աղբաման գցեցին, եւ թե Հապկում մեր չինական Պարիս կանգնած Խաչատուրովի
հեղինակությունը, հապկի հեղինակությունը տապալեցին, որը չեն կարող ներել ոչ Ղազախստանը, ոչ Բելոռուսը, այդ նույն գեներալ Խաչատուրովի որդին մեր հաղթանակների առաջատարն է։ Իր հոր դեմ այսօր դեռ դատավարություն էր շարունակվում։ Եվ ուրեմն այս թավշյա քաղաքական մանկապարտեզ իշխանությունը, որը այսօր հպարտանում էր, որ Գվատեմալայի պարլամենտի փոխոսնակը սատարումի խոսք է ասել հայոց բանակին, առհասարակ ոչ մի ձևով իրավունք չունի ասոցացվելու 30 տարիներ շարունակ այլ մարդկանց կողմից եւ իրենց կողմից անձամբ փնովված, իրենց կողմից պարսավված, իրենց կողմից, իրանք են դա արել, մենք չենք դա արել, իրանք կոնկրետ այս մարդիկ իրանք են այդ արել, նրանց ում պարսավում էին, ում հետապնդում էին, այսօր իրանց անունով ուզում են ծածկվեն, իրանց ամոթատեղն են ուզում փակեն, ու թե մի տարածեք, մի բանարեք, մի քննադատեք, հարգելիներս, կա ռազմական գործունեություն եւ կա քաղաքական գործունեություն, այսինքն պետքա լինի որոշակի սիմբիոզ, որտեղ ռազմական ձեռքբերումները կարողանում են թարգմանվել դիվանագիտական միջազգային լեզվամտածողությամբ իշա Հայաստանի։ Դուք տեսնում եք իշա Հայաստանի, ինչ որ մեկը Նիկոլին զանգել է, ինչ որ մեկը Նիկոլին բանի տեղ դնող կա, այդ դեռ նախկինների խաթր է, որ իր իշխանության մեջ գտնվող նախկինները, չեմ ասի նախարարների անունները, իրանք շատ լավ գիտեն, դեռ այդ նախկինների շնորհիվ այդ աստիճանի հասած մարդկանց հեռախոսներին հələ պատասխանող կա, բայց պրինցիպի իրանց բանի տեղ դնող չկա, թավշյա իշխանությանը բանի տեղ դնող չկա, եւ դեռ երեք Անդրանիկ Քոչարյանը թիրախավորում էր ընդդիմությանը, դեռ երեք մեր ոստիկաններին ուղարկել էին թե ադեկվատների եւ թե վետոյի եւ մյուսների դեմ, այսօր էլ այդ մի Սորոսի լամուկ ասում է, իրանք մենք պատերազմի մեջ ենք, մերոնք ճակատ են պահում, ավիզիցիլի սրանք հակասորոսականները, դու սորոսական ես, Սորոսից փող ես ուտում, գնաս զղտկվի վերանգի ամերիկյան պասպորտով քո ամերիկացի կնգա կողքը։ Մերոնք? Այդ մերոնք են, այդ ձերոնք չեն։ Դուք ոչ մի կապ չունեք նրանց հետ։ Ու դա հերիք չի, խայտարակ ռոլիկներ են տարածում, ինչ է ստացվում, նույն պոակները, որոնք առաջ 2016-ի ապրիլյանի ժամանակ հսկայական աշխատանք են տարել ադրբեջանական ֆեյքերի դեմ, իսկ այսօր ադրբեջանական ֆեյքերը վարչապետի էջում Facebook-ի կոմենտներ էին գրում։ Ազատություն, այդ հիմարությունը, որտեղ ցույց են տալիս, այնտեղ ադրբեջանցիները կոմենտներ էին գրում։ Սա երևի խաղաղության նախապատրաստված հայերի մասին է, հա, խոսքը։ Ու այդ պոակները, որ առաջ անհնարին էին դարձնում, որ որևէ ադրբեջանցի մտնի հայկական տիրույթ, սոցցանցային տիրույթ, այն էլ ռազմական գործողությունների օրերով, այսօր շարունակում են դեռևս ֆինանսավորվել պետական մակարդակով, թիրախավորել ոչ միայն ընդդիմախոսներին, այլ տանել այնպիսի քարոզչություն, որը չգիտեմ, երեկվա այդ իր հայտարարությունը, որ ինքը ասեց մոլորվել էին, որի սրբագրմամբ զբաղվում էր նույն թավշյա ֆեյքերի պոակը, որ իբրև թե դա միջազգային ատյանները կլսեն, դա դիտավորյալ ինքը այդ հարցը տվեց, որ իրանք տեսնեն, որ իսկապես մենք համոզվեցինք, որ առաջին իրանք էին մտել, այս ինչ լոլոները, կան լուսանկարահանող, տեսանկարահանող խցիկներ առաջնագծում, լոլո գրողներ, ես հատուկ Վարդուշտյանների, Վալոդյանների համար եմ բացատրում, մեր պետությունը, երբ որ ենթարկվում է պետական սահմանից հարձակման, այնտեղ տեսանկարահանված, լուսանկարված բոլոր իրեղեն ապացույցներ եւ այլ, միանգամից փոխանցվում են եւ ասում են, որ հակառակորդը հարձակում գործեց մեր վրա։ Մենք խաղաղ նստած, առանց հրահրելու, առանց որևէ բանի, հակառակորդը հարձակվեց մեր վրա։ Եվ ուղարկում ենք իրեղեն ապացույցները։ Մեր հակառակորդ կողմը ինքը ինչ-որ բաներ պետքա ցույց տա, որ ասի, որ դա այդպես չի, ու այդ ինքը պետքա մանգա գտնի, ոնց կռուցի տնի։ Մեր պետության ղեկավարի խնդիրը չի օգնի, որ Ալիևը կռուցի տնի։
որ ասի մոլորվել էին, առավել եւս օգնի իր էջում դնելով այդ իր մոլորյալների մասին տեսանյութին վերնագիր, հայ-ադրբեջանական սահմանին ռազմական միջադեպ։ Երբ որ ինքը ասում է ռազմական միջադեպ, ձեր վարչապետը գրում է ռազմական միջադեպ, բայց դու գնում ես դիմում ես հապկին։ Հապկը ինչ անի քեզ, դու ասում ես դա միջադեպ է, այսինքն քո համար դա պրոստը կոնֆլիկտ է, որ հնարավոր է որ երկու կողմն էլ հավասար ձևերով, հավասար ուժերով սխալ են գործել, չէ՞։ Ես այս միջազգային լեզուն եմ բացատրում, այն որ դու գրում եք իբր ձեր Նիկոլը ջինիես է, ինքը տենց մի հատ կռուծիտ է արել միջազգային լսարանի համար, միջազգային լսարանը ձեր ախմախի այդ խոսքերը հասկանում եք, բանի տեղ չի դնում, ինքը նայում է ձեր գնահատականը, ոչ մի տեղ, ոչ ԱԳՆ-ի, ոչ ՊՆ-ի, ոչ ձեր լակոտի, իսկ ԱԳՆ-ն ու ՊՆ-ն իրանց լեզվամտածողության մեջ կախում ունեն ձեր լակոտի այդ հայվանի, այս մնգոյի ղեկավարի, մանկամսուրի ալկաշ ղեկավարի, իրա արտահայտությունից, իրա գնահատականից ինքը ասում է ռազմական միջադեպ, Ադրբեջանի արտգործնախարարությունը ասում է հայկական կողմը հարձակում գործեց, որին հաջորդում է Թուրքիայի արտգործնախարարության հայտարարությունը, որը ասում է հայերը հարձակում են գործել։ Հիմա դու որ գնում ես հապ գդիմես, հապկը ոնց ասի հա Ադրբեջանը հարձակում գործեց, եթե դու դա չես ընդունում։ Հələ մի բան է մյուս կողմն է ասում է հայն էին վրա հարձակում գործել։ Դուք ասում եք, որ ես սատարեմ այս քաղաքական իշխանությանը, որը իմ ռազմական հաջողությունը չի կարողանում վերացի դիվանագիտական զենքի, ինչպես որ ես ես բացատրում, պատվում եմ այսքան ընթացքում, թե ինչպես է Իրանը դրանով զբաղվում, ինչպես է Թուրքիան դրանով զբաղվում, ինչպես է Իսրայելը դրանով զբաղվում եւ առհասարակ այդ դրանով զբաղվելու գիտությունը կոչվում է գեոքաղաքականություն։ Ու ձեր թավշյա հիմար ախմախը Չնայած օգտվելով ին որոշակի վերլուծություններից, ինքը ասում է ինքը տնայնագործ գեոպոլիտիկա, իրար մի լսեք, ինքը ինչով էր զբաղված այդ օրը։ Ես օր-օրի ժամ-ժամի, ես 2 ամիսը հատկապես ուշադրություն եմ դարձրել դարի գործարք Պաղեստին, հուլիսի կես, առաջինը հունիսի կես, հետո հուլիսի կես, դրանից առաջ կորոնավիրուս եւ այլն։ Ես այսպես մատս այսպես պուլսին պահած նստած, բայց ինքը ալկաշ ընկնի քնի, տնայնագործը ես դուրս գամ, հայվանի մեկը Դու ով ես գրես ռազմական միջադեպ, ով ես ասես մոլորվել էին միգուցե, ու է դրանից հետո կապ չունի քո պաշտպանության նախարարը ինչ է ասում, որովհետև զայավկան գալիս է քո վարչապետի անունից, ձեր Նիկոլ Թագավորի անունից է գալիս, ոչ ԱԳՆ-ն, ոչ ՊՆ-ն, ոչ մեկ, որտև ունի օտարերկրյա տերեր, ու դրա մասին հասկանում եւ գիտակցում է Ռուսաստանի Դաշնությունը, որը արդեն իսկ զբաղված է Եմենի խնդրով, Լիբիայի խնդրով, Սիրիայի խնդրով, Իսրայել-Պաղեստինյան կոնֆլիկտով, ՆԱՏՕ-ն հզորացնում է իր ամբողջ արևելյան սահմանը, նախահարձակ լինելով Ռուսաստանի Դաշնության վրա, Չինաստանի հարավչինական ծովը անհանգիստ է, Չինաստան Ամերիկա բախում է գնում, ամբողջ գեոքաղաքական վերլուծականները թե տարածաշրջանային եւ թե ամերիկյան եւ թե անգլիական ներկայացնում են, որ լավագույն միջոցը Թրամփի միակ տարբերակը վերընտրվելու դա Իրանի հետ պատերազմական գործողություններ սկսելն է, տարածաշրջանը լարելն է։ Ես այսօր Սենատի ամերիկյան Սենատը հրապարակումներով գեոքաղաքական վերլուծականներով տրամադրող հրապարակում եմ կարդում, այնտեղ գրված է, որ ժամանակն է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ավելի հաստատուն ձևով ընդգրկվեն Լիբիայի կոնֆլիկտում, առանձնակի ուշադրություն դարձնելով ռուսական էլեմենտին եւ այնտեղ մի գեղեցիկ պարբերություն կա, որը խոսում է նախկին խորհրդային պետություններում, խորհրդային միության տարածքում գտնվող սառեցված կոնֆլիկտների մասին, ընդ որում հոդվածի հեղինակը երկար տարիներ եղել է խորհրդական հենց ԽՍՀՄ հետ խորհրդային տարածքի սառեցված կոնֆլիկտների գծով, այսինքն իբրև թե Լիբիայի մասին է խոսքը, իբրև թե Մերձավոր Արևելքի մասին է խոսքը, ամենամեծ պարբերությունը եւ բուն հեղինակը մասնագիտացված են այս տարածաշրջանի կոնֆլիկտներով եւ բնականաբար նշված է Ղարաբաղ, նշված է Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտ։ Ես կարդում եմ մեկ այլ թուրքական պարբերական,
Anadolu Agency-ն, որը պրոպետական, պրոիշխանական, որտեղ ես կարդում եմ այսպիսի վերնագիր, որտեղ ես Իրաք, Իրան, այսա սրա եմ, չէ՞ վերահսկում, ասում է Turkey says 62 terrorists neutralized in northern Iraq operation. Թուրքիան հայտարարում է, որ 62 ահաբեկիչներ, փակագծերում ես ձեզ ասեմ, քրդեր, okay? Են նույն քրդերը այտենց լիքը նավթագազային, տուրբապրավոդներ, չգիտեմ ճանապարհներ, տարգովի ցենտրներ, հրաշալի հարաբերություններ Թուրքիայի հետ խոստացել է Ամերիկայի Միացյալ Նահանգները 2003 թվականից ի վեր, եւ դրանցից ոչ ոք չի կատարվել, այդ քրդերը օգնել են Ամերիկայի Միացյալ Նահանգներին տապալել ոչ միայն Սադամ Հուսեյնի կառավարությունը, այլ դրան հաջորդող բոլոր իրաքյան կառավարությունները եւ հատկապես այդ իրաքյան իշխանության մեջ պրո-իրանական հակումներ ունեցող բոլոր քաղաքական գործիչներին, իրենց բոլոր էթնիկ էլեմենտներով դա նշանակում է որևէ գյուղից, որևէ գյուղաքաղաքից, որ նրանք եկել են, ընտրվել են, այնտեղ եւս ազգաբնակչությունը պետք է թիրախավորվի, այդ բոլորի գործոններում դեր են խաղացել քրդերը, իրանց գործը կատարել են, հիմա Բաղդադում նստած է պրո-ամերիկյան մի ներկայացուցիչ, որը պատրաստ է Իրանի հետ սկսի որոշ բաներ, Թուրքիան պետք է պատրաստվի Ամերիկայի հետ Իրանի հարցում որևէ գործարքի գնալու բանակցելու, դրա դիմաց ինքը ինչ է ուզում, իր սիրտը ինչ է ուզում Թուրքի սիրտը, քրդի միս է ուզում։ Ու կարծում եմ վերնագիր, որ 62 քուրդ իրենք հյուսիսային Իրաքում խփել են, որոնցի հոդվածը մեզ չի վերաբերվում, այսօր այա։ Գրում է առաջինն է այսպես հատվածը, Անկարա ու պատմում է այդ բանը, Վագրի, ինչ են ասում, Ճիրան, չգիտեմ, արծվի ճանք, իրանք այտենց բաներ ունեն։ Այտենց է կոչվում երկու օպերացիաները Իրաքի բանում, հա, Իրաքի տարածքում, որ գնում քուրդ են սպանում, կոչվում է Վագրի Ճիրան ու բան, արծվի ճանք։ Այն հյուսիսարևելյան Սիրիան, հյուսիսարևմտյան Սիրիան, այնտեղ գիտեք, խաղաղության աղբյուր, բան սենց սիրուն էկզոտիկ անուններ է սիրում, ամերիկացիքից են սովորել։ Հաջորդ գլուխը, այս վերլուծականի, կոչվում է Azerbaijan-Armenia conflict։ Վերնագրի մեջ թե մի հատ Հայաստան-Ադրբեջանի հոտ է գալիս, չկա, ես բացել եմ Իրաք կարդամ, Թուրքիա կարդամ։ Ինչպես որ այդ The Hill publication-ը, որը Վաշինգտոնյան քաղաքական կռուգների ամենակարևոր բլա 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 գրում է Հայաստան-Ադրբեջան conflict. We strongly condemn the Armenian attack on the Tovuz district of Azerbaijan. Akar said and extended his condolences to Azerbaijani people. Տիպը Ակարը, Հուլուսի Ակարը, իրանց պաշտպանության նախարարը, որ հայտարարություն անում քրդերի մասին, ձերի հետ Հայաստան-Ադրբեջան այս բախման մասին է խոսում, Նագորնո-Ղարաբաղի մասին չի խոսքը, Հայաստան-Ադրբեջան։ Սա է իրանց ուզած պատերազմը։ Հիշում եք մարշրուտը, Ալիևի մարշրուտը հիշում եք, Զանգեզուր, Սևան, Էրիվան։ Սա է իրանց երազանքը։ Հիմա ոնց է սկսել այդ առիթը մենք չգիտենք։ Մեզ համար դա հարձակում է պալյուբոմու։ Օբյեկտիվորեն ոնց է սկսել, դա մեր գործը չի։ Մեզ համար պալյուբոմու դա հարձակում է։ Չեն եկել խորոված անեն, չգիտեմ ինչ անեն, հելն են գնան իրաց տներով։ Չեն եկել հայերի հետ խաղաղասիրական չգիտեմ ինչերի, չէ։ Մեր համար հարձակում է։ Ես հիմա ձեզ ինչի եմ սա բացատրում։ Այստեղ ինչի է Հայաստան-Ադրբեջանից խոսում, որտեղ խոսում է քրդերի մասին։ Ինչպես եմ ես միշտ ներկայացրել, ինչպես է սկսում քրդական, հակաքրդական ցանկացած օպերացիա, ցանկացած տարածքի մաքրում, ցանկացած պահ, երբ որ Թուրքիան ուզում է լծակներ օգտագործի ինչ-որ քաղաքական շահ վերցնելու համար։ Լիբիայում եթե հայտնվել է փակուղում, Սիրիայում հայտնվել է փակուղում, Իսրայելի հարցում չգիտենք, ներքաղաքական մեծ կոնֆլիկտ, Հունաստանը իրեն փակուղի է մտցնում Էգեյան կղզիների առումով, արևելյան միջերկրականի առումով, ինչ է անում։ Ինչ էր ասում Էրդողանը, ինչ էր ասում իր սկզբունքը, քանի ես գետնի վրա ունեմ զինվոր, ես ունեմ բանակցային սեղանի շուրջ տեղ եւ ունեմ ավելորդ ֆիշկա։ Եթե այնտեղ այդ ֆիշկաները պրծել, ինքը պետք է նոր ֆիշկա բացի, որ ընդեղերանքից ազատվի։ Ու այստեղ ինչ էր ինքը անում, Սիրիայում էլ, քուրդերի դեպքում էլ, ինչ դաբրո տվեց ՆԱՏՕ-ն, այդ Էրդողանյան ֆորմուլային, ինչ եմ ես Էրդողանից խոսում, Էրդողանը ասում է մեկ ազգ, երկու պետություն, մեկ ազգ, երկու պետություն, այնպես որ իմ համար պատահական չէ, որ թուրքերի ներողը Ցեղասպանությունը Թուրքի ներողը այսօր ապատեղեկատվություն է տարածում իմ հայ զինվորների մասին, իմ հայ բանակի մասին։ Որտեվ թուրք-ադրբեջանցին մեկ ազգ են, երկու պետություն, դա իրանց ընկալումն է, ուրիշ բան մենք ոնց ենք ընկալում։ Ինչ էր անում քրդերի դեպքում, ասում էր, ես ստիպված գնացի հարձակվեցի այնտեղ, որովհետև իրենք հարձակվել են ինձ վրա։
հյուսիսարևելքի, Սիրիայի հյուսիսարևելքի քուրդը հարձակում է գործել ին վրա։ Ու ես ձեզ ներկայացրել եմ սցենարները, ինչպես մի քանի անգամ հենց թուրքն էլ սադրել է դա։ Սադրելը օրինակ այդ տարածքում գտնվող ահաբեկչական խմբերի կամ իր ոչ պաշտոնական ստորաբաժանումների միջոցով, որտեղ ինքը Թուրքիան այնտեղ պաշտոնապես train and keep, որ ինչպես է կոչվում, սովորեցնում էր, պատասխանատու էր, այսպես կոչված սիրիական օպոզիցիայի համար, չէ՞, իրանց ռազմական ստորաբաժանումներին համազգես, սնունդ, զենք եւ այլն եւ այլն։ Ռուսները գալիս էին, ասում են մենք բոլոր քրդական համայնքներում նայել ենք, սա զինաթափ եղած են։ Ոչ մեկ զենք չի բարձրացնելու ձեր դեմ։ Ձև չի իրանք սադրանք հարածլնեն։ Պարզում է այդ նույն Թուրքիայի հովանավորչության տակ գտնվող այդ ահաբեկիչները, այդ ստորաբաժանումները հագնում են այդ շորիկները, ասենք ադրբեջանցի զինվորը հագնում այդ շորիկները, հելում է մի հատ ուազ, գնում է մի հատ տեղ, ու ասում է գմպցնում է։ Իրանից է դա պահանջվում, թե հետո ոնց դա էսկալացիա կլինի։ Կարևոր չի, բայց ամեն դեպքում այն պետությունը ում դեմ սա կատարվում, ինքը պետք է ասի իմ դեմ կատարվում է հարձակում, չի կարող ասի մոլորվել էին։ Քրդի հագուստը հագած, քրդական բանակի զինվորի հագուստ հագած, գնում է խփում է մի հատ թուրքական եսի ինչի, թուրքական դիրքի, թուրքական գյուղի կողքի։ Ինչ է անում Թուրքը եւ ադրբեջանցին, ասում է իմ վրա հարձակում է գործել, իմ տարածքի վրա հարձակում է գործել այս ահաբեկիչը, ինչի է Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտը գրած այս հոդվածի տակ, որի վերնագիրը կոչվում է Հյուսիսային Իրաքում մենք ոչնչացրել ենք 62 ահաբեկիչ։ Ինչու է Թուրքիան միշտ հյուսիսարևելյան Սիրիայի, հյուսիսարևմտյան Սիրիայի բնակիչներին անվանում ահաբեկիչներ։ Ինչու Անդրանիկ Փաշային մինչև հիմա անվանում ահաբեկիչ։ Որտեվ դա իրեն միջազգային իրավունքի տեսանկյունից տալիս է ազատ բիլետ, ինքը կարա փախնի պատասխանատվությունից, ինքը կարա ասի ես չէի թիրախավորում այսինչ երկրի վրա հարձակվելու, բայց քանի որ այդ երկիրը չի կարողանում վերահսկի իր ահաբեկչական տրամադրվածություն ունեցողներին, հարձակվում է, գրավում է իմ տարածքից ինչ-որ մի կտոր, ես չեմ կարող սպասել, մինչև ԵԱՀԿ-ն հապկը մյուսըդ որոշում կայացնի, որտև դա ահաբեկչական գործողություն է իմ դեմ, ահաբեկչական, հարձակողական գործողություն է իմ դեմ։ Եվ մտնում է, օրինակ, Operation Peace Spring, չէ, խաղաղության աղբյուր, կամ արծվի ճիրան, չգիտեմ, ճանք, ինչ-որ էկզոտիկ վերնագիր կդնի, ես վստահ եմ, որ արդեն թուրքերն ու ադրբեջանցիներն մի հատ սիրուն անուն գտել են, այս Զատեյան, ու իրանը ուազիկ չի, ինքը ավելի խրոխտ պետք է հնչի։ Կրկնում եմ, կարևոր չի ոնց է եղել։ Մեր խնդիրը Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության տեսանկյունից դա բանաձևելն է որպես հստակ հարձակում թշնամու կողմից, այս է քեզ նկարները, հենց հիմա սրանց ասե գրադները քաշեն։ Օրինակ Սիրիանը տենց ճոխություն չունի, ինքը չունի այդ որ տես նկարեն, դրեն, թե ամեն տերորիստ որտե գնաց, ինչը խփեց, ոնց արեց, որ հետո ապացուցի, որ ախպեր ջան, այսի Թուրքիայի մարդն է եկել, էս խաղերն է տալիս տեղ։ Մենք ունենք, որովհետև մենք ունենք Ռուսաստանի Դաշնության հետ դեռևս ռազմավարական ուրեմն այս համաձայնություն, որը Թավիշը ուզում է իջիկ անի հապկի հետ լրիվ հարաբերությունները խզի։ Ու Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունների ենթատեքստը պետք է շատ հստակ հասկանալ այս առիթով։ Այո, մեր հաղթական բանակը սաղ թուրքերի տիրումներն էլ կքանդի։ Ոնց որ Սիրիայի հաղթական բանակն է անում։ Ոչ մի տարբեր, ես ոչ մի վարքյան կասկած չունեմ։ Ես ձեզ հարգելիներս աղաչում եմ ծնկաչոք ուղակի, որ 7 դարերի մեջ առաջին անգամ դուք մտածեք քաղաքական դիվանագիտական կողմի մասին, որտեղ մենք պարտվել ենք այդտեղ։ Այստեղ չլուծված պայմանագրերը, համաձայնագրերը, որ ասած 100 տարին անցնում է, ոչ մեկ հələ չի ճանաչել, վրոզի հողը մերն է, բայց ոչ մեկ մեզ չի տալիս։ Այս սաղ կատարվում է նրանից, որ Անդրանիկ Փաշայի, Գարեգին Նժդեհի, Գևորգ Չաուշի, Հրեր Դժոխքի, Աղբյուր Սերոփի գործողություններից հետո գալիս են անողնաշար հայվան անասուն Նիկոլների խավը։ Կարշնվի շալվար են դառնում։ Ու ես ասում եմ պատմության մեջ առաջին անգամ ունենալով անկախ պետությունը վրոդի բույի ուսերի վրա մտածող գլուխ ունեցող լիքը ձյաձեր, մի հատ տարրականին հանեք կցեք էնյան,
ու ինձ մի ասեք, որ չի կարելի իրանց մասին խոսալ։ Գյորմամիշները դեղին ծաղիկարը հելենգելը գեղերը բան տիպը խաղաղասիրության կոչ։ Էլեանոր Ռուզվելտը Pearl Harbor-ից առաջ հելներ խաղաղության կոչ։ Դու կխիար չեք արա։ Համաշխարհային պատերազմա ձևավորվում, ինչ խաղաղության կոչ։ Հայերը արցունքիկներ են դնում մեռած ադրբեջանցիների, քիչ է, շատ պետք է մեռնեն, պոպկորն պետք է ուտեն, պետք է նայեմ խնդա։ Այդ սաղ այդ 1.5 միլիոն պլյուս, ավելի շատ է եղել, 1.5 միլիոն չի եղել։ Ինչքան հայ սպանել են, այդ ամեն սպանված հայի դեմ ես 100 հոգի թուրքի գլուխ եմ ուզում։ Ու դրա ձեռք բերելու ձևը նաև դիվանագիտությունն է։ Ասել եմ, անց մի արեք Սարդարապատի հասնի, ու դաժե Սարդարապատը հաղթած գարանտիա չի, որ քո հաղթանակը կֆիքսվի դիվանագիտական համապատասխան փաստաթղթերով։ Լևոնի թիվը վկա։ Բա Լևոնը ինչով էր զբաղված։ Մինչև հիմա այս հարցղի փակված չի, ու Արցախին չեն կպնում, շամպես վախում են։ Այնտեղի գեներալներին ձեր թավշա հայվանանասուն է, ու եկնիկը իր խաղաղասեր։ Ծաղիկ բռնած խիեր հայվանը, որ հելելի չէր Լևոն Մնացականյանի դեմ գեներալ խաղեր էր տալիս իր կնիկ հալով։ Okay, էի կարա։ Հիմա Արցախին չեն կպնում, անդե Լևոն Մնացականյան կա։ Ու Լևոն Մնացականյանի խոսքը հարգող քաղաքական իշխանություն կա։ Միաբանված են, մի բուր են։ Մեր մոտ ինչ է։ Թշնամին թիրախավորում է Հայաստանին, Հայաստանի թավշյա իշխանությունը թիրախավորում է հայ ազգին։ Ընդդիմադիր գործիչների մեջ հրաշալի ղեկավարներ, առաջնորդներ, չգիտեմ այնտեղ ԱԾ-ներ, ամեն ինչը մարդիկ սաղ կյանք ծառայեց իրանց երկրին, ես ոչ մեկի չեմ լսել, ես խմոք քնոք եմ, անասունի մեկ արա։ Մարդիկ կան այնտես ես մեկ մտնեմ պետք է կանգնես դեմները։ Ռոլիկ է տարածում, ռոլիկ է սարքել, իր պոակով ռոլիկ սարքելու ժամանակ ունի ձեր թավշ, ես ձեր տիրում էր արա։ Լսեք ռոլիկի մեջ ինչ է, Իրաքից շեղվում, բայց հետո հետ եմ գնալու։ Ես դրամար եմ լայվում, ես լսել եմ լայվ եմ մտել, ես չկամ սենց, հələ մի հատ այս անասուններին լսեք։ Հələ մի հատ Բանգլադեշի վարչուշի ձենով խոսածող, ինչ է կոչվում, հրատապ, նախկինները գումար են վճարել Ալիևին Հայաստանի վրա հարձակվելու համար, հեղաշրջման լկտի փորձ, լկտի քեզ աշխարհ բերես տատմեն ես քո տիրում էր արա, անասուն։ Ռազմաճակատի գիծ են մտել, դուք ժամանակ ունեք ազգի մի մասին ասեք հեղաշրջման լկտի փորձ, դու ձեր լկտի տիրումները իսկականից։ 2 տարի լկտիացել եք հեղափոխության պահպանակ, թագուշ, լլուշ, կոկուշ, անդոն, մանդոն, գանդոն, զզվծրիկ տողի կարա։ Չասեք, որ մենք չխոսանք, քանի դուք այսպես բաներ եք անում, հələ մի հատ այս լսեք։ Գործեց եւ Ալիևին վերջինս հարձակվի, իսկ իրենին եւ այդ գումարի չափից իրենց որքան գումար կվերցնեին, նախկինները կորստի ցավ են ապրում։ Այստեղ առերևույթ երկու տարբերակ կարող է լինել։ Նախկինները պատկերացրել են, որ եթե իրենք իշխանության լինեին, Ալիևից որքան գումար կվերցնեին։ Եթե իրենք իշխանության լինեին, Ալիևից որքան գումար կստանային։ Նիկոլ, այս կնգած սարքասնա խաղաղասեր կնիկը չունի խաղաղություն հայ ազգի համար։ Ալիևը քեզ ինչքան փողատվ է, որ սենց ռոլիկներ սարքես, ու մեր միաբանվածությունը այսենց քանդես ու իմ Հայաստանի սահմանի վրա թուրքը գա։ Ու այս խոսքերի տակ Սերժ Սարգսյանի նկարն է գնում, Ռոբերտ Քոչարյանի նկարն է գրում, անասուններ արա, հողազատագրած մարդիկ իրենց ընտանիքները արգերի տակ են ապրել, քո տղեն հենց բանակից եկավ են հայվան անասունը հելա վնգստած, ես հելն եմ ասեմ ինչքան փող ա տվել, կամ դու ինչ ես խոստացել, որ քո տղեն ծառայից վաղ չխփե, ես հելն եմ տենց բաներ ասում, դու անասուն չես արա։ Իցուկ երկու դիրք վաճառեին եւ թողնեին, որ ազերիները մի 50 հայ զինվոր սպանեին եւ այդ գումարի չափից իրենց մոտ կորստի ցավ է առաջացել։ Այս ասելու բանը, հո դու ես չես, այս Նիկոլի գրածն է։ Ես հիմա այս անասունի կողքը կանգնեմ։ Ինֆո պատերազմի բոլոր դաշտերով այսօր սաղ կարդացել եմ, արաբական մամուլ կարդացել եմ, ամերիկյան մամուլ կարդացել եմ, անգլիական, ռուսական սաղ մամուլը անցկացրել եմ։ Հայերի հանդեպ սաղ չեզոք, բացի հույներից։ Հույները ասում են հայկական զինուժը, ոչ թե կոկոլը, զինուժը, մեր գենշտաբի պետի անունն են նշում, գենշտաբի պետի հանդիպումը Ռուսաստանի Դաշնության դեսպանի հետ։ Չի սիրում Թավիշ այսօրվա Հունաստանը։
Ասում է հայկական բանակը դժողքի կրակը թափել է թուրքի բանակի վրա։ Ազերները փախնում են, վառնում են, լացում են։ Դու այտենց ռոլիկ պետք է սարքես։ Դու հիմա սենց ռոլիկ սարքելու ժամանակ ունես։ Այսօր է դրված, մեջը ասում է նախանձում են, որ ասում է իր ժամանակ զոհ չկաս, իսկ իրանց ապրիլյանի ժամանակ զոհ կար։ Արա զոհերով եք մերը ցլնելու, հո դուք հայվան չեք, արա։ Հո դուք անասուն չես, արա։ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի կամ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ բանակներում ծառայած աշխարհազորին հավաքագրված մարդկանց, այնտեղի պատերազմը, լրիվ ուրիշ պայմաններով եւ այլն եւ այլն։ Кто такой արա դու вообще? Ինչն ես ինչի հետ համատում։ Սաղ մերն են, արա։ Սաղ հաղթանակները մերն են։ Այս նույն ռոլիկի մեջ։ Ասում է, վերջապես 2 տարի մենք ունենք տարածաշրջանում հզոր բանակ։ Հո դու անասուն չես, արա։ 30 տարի ոտերի մեջ է սիրտը չոքեր ընկած դողում այդ անասունը, չի կարում գա հարցակվի, բախի եմ ասում Արցախի վրա է ուզում հարցակվի, հիմարի մեկը, ուզում է Զանգեզուր Սևան Երևան, Արցախը վերցնի ընդեից մտնի, կամ Նախիջևանից մտնի, խիա թուրքական պրեսան Նախիջևանը հոլովում, արա, դու դնես համեմատես յանեմ այս 2 տարվա մեջ դու բանակ ես ստեղծել, ավելի ուրախ են ասում է զինվորները, լավը չեք դրել, չասեք հայկական բանակը դառնա ժպիտների քաղաք, կարող է ժպիտներով այն գնում ծալ, դուք յաց չեք արա, ժպիտը քիչ է խոճուշ, ձեռները դեղին ծաղիկ դիր, Կալաշնիկովը որ խփում սատկստում են այդ թուրքի, որ հետո քո մասսանց հավաքվում է լուսիկ ծակտը ռուսիկի հետ հավաքվում է տակը լացում, հա, լացիկ է դնում ազատության տակ։ Մի հատ էս դեղին այդ ծաղիկներից դու Կալաշի վրա թո դնեն կրակելուց թուրքին ասես է մեռելի ծաղիկն է։ Հո դու կանասուն չեք արա։ Անդիմության դեմ պատերազմ ես հելել, այ ես Բայց ձեր գրածները հələ համեմատեք ապրիլյանի ժամանակ։ Ու պրիչոմ ոչ մեկը ճակատ տեսած չկա, ոչ մեկը ճակատ տեսած չկա։ Ինչո Տիգրան Կարապետյան լամուկ դով է սրա գրես որ հայ անդիմադիրները իրանք բան են, թուրքը տիրոտ մերն արա։ Ու այս բաները, հələ լսի։ Նախկիները իրենք են վճարել Ալիևին, որ վերջինս հարձակվի։ Նախկիները իրենք են վճարել Ալիևին, որ գա հարցակվի Ացը ջան կարող է թարգեք իմ հեռախոսը լսելը խալղի հեռախոսը լսել եք մի հատ գնաք ես Բանգլադեշի վարդուշին գտնեք բանա այսօր է դրել ասում է Նիկոլի թվին զոհ չկա այսօր մեր ազիզ տղեկը մահացել են զոհվել են ասում է Նիկոլի թվին զոհ չկա Են մյուս բոբոների թվին ուսած 10 կռուկ գնում է Ռոբերտ Քոչարյանի նկար, Սերժ Սարգսյանի նկար, Ռոբերտ Քոչարյանի նկար, Սերժ Սարգսյանի ուզում եք ապացուցեք, որ Նիկոլը ավելի լավ զորավար է, գերագույն գլխավոր հրամանատար է, այդ ձեր անասունը, որ զենք բռնել չգիտի, արա։ Առաջին անգամ կամուֆլյաժ հագել է, որովհետև բախտի բերում թե պատավա մի կտոր պաների պես բերանգել վարչապետի աթոռին, անասունը։ Ես այդ անասունին պետք է սատարեմ։ Ամոթ նրանց ովքեր ասում են, որ հայը պետք է այդ անասունների սատար, ես զզվել եմ 7 դար այդ անասունի սատարելուց։ Տիրություն արեք ես երկիրները որոպի գլուխ չի իսկականից, կոչվում է Secret Tube ալիքը 32700 subscriber ունի, ածը, մի հատ գնացեք կտեք ես լնգուլավազ լակոտին, դուք պատկերացնում եք, որ այսօրվա Ադրբեջանում ինչ որ մեկը կփորձեր սենց բան սարքեր, կփորձեր ապա տեղեկատվություն աներ, դուք հավատում եք, որ դա սաղ կմնար, Այդ Նիկոլը չի ասել, որ այդ երկիրը տնդ շատ ժողովրդավար, կիրթ, գրագետ, բաց ու անկեղծ եկեք սենց հետևենք իրանց օրինակին եւ այլն եւ այլն։ Այդ ո՞նց է բաց, կիրթ, գրագետ, ժողովրդավար երկրում հայ զինվորների նկարների տակ լացիկ չեն դնում։ Իմ էջի վրա լիքը սենց թուրք, ոչ թե ադրբեջանցի է։ Երկու օր թուրքա որ գալիս է իմ մեջ, թուրք, ոչ թե տազիկա գալիս։ Որտեղ ցեղասպանություն ու Արցախի ու вообще մնացած իմ կապի մասին Իրանն էլ հետ Ռուսաստանն հետ ես եմ խոսում։ Ձեր կոկոլը չի խոսում։ Կոկոլի էջ գալիս է տազիկի ֆեյքը։ Իմ էջ գալիս է թուրքի հիջաբ հակած տեսակը, Էրդողանիզմը։ Հայտնաբերել են, մի հատ սաղ սալամատ մնացած մշեցի է մնացել, ոնց շենք մորթը սրան վերջանար սենց գնար։ Հա? Որ գալի լայվերից տակ մշո աղջիկում, որ գալիս եք ջղայնիկ, չգիտեմ, քֆուր եսի մինչեր եք գրում, սենց հիմա իմ անձնական էջից եմ մտել։
Ay իրանք որ գալիս են իմ մեջ այդ թուրքերը իրանք էլ են ձեր նման իրանք they wish իրանք երազում են որ ես չլնի որ մշեցի չլնի սասունցի չլնի վանեցի չլնի չասի ես ուզում են հայը չասի ես վանեցի եմ ես մշեցի եմ ես կարինցի եմ ես այնթափցի եմ ես ալաշկերտցի եմ չի ուզում թուրքը որտեղ թուրքը ձեր էշանասուն ուղեղից ավելի է հասկանում որովհետև պայմանագիր կար որ սաղ իրանցն է էս իրանն է էսի տերը էսի քանի սաղ է էսի տերը իր հողին որ տեր չլնի իր հողին պետք է սաղ չլնի հիմա անդրադառնանք են Իրաքի ոչխարներին որոնք թողեցի չոլի մեջտեղ Երբ որ գալիս հարցակվում է, այդ սադրանքը սղսնում է որպես հարցակում, գալիս ասում է, քանի որ իրանք հարցակվում են ին վրա, ես չեմ կարող սպասեմ, ես պետք է գնամ հարցակվեմ, իր տարածքը մտնեմ։ Շատ կարևոր է։ Այսինքն մի երկու ամսից եմ բացատրելու ինչ եմ այս տարածք բառը շեշտում, իր տարածք, այն մեկի տարածք, ով որ խելքով է կջոգի։ Ով որ խելքով է ու ինադու է այդ հայտարարությունները անում, դու вообще ջոգող ես։ Ու կայֆ չի սա։ Սա ավանտյուրա է։ Ավանտյուրա է, որի մասին դուք բաց քարտերով չեք խոսում են ժողովրդի հետ, որի լեգիտիմությունով թզի տերև եք սարքի ֆրֆրում եք խիարի գույնի հագուստներով։ Anyway, ձեր Եվրոմիությունը, այն մնացած պուպուշ ձյաձյաները հավաքվում են իրենց Բրյուսելներում, Լոնդոններում, Վաշինգտոններում, ձեզ անիծելով, որովհետև դուք իրենց լանչ թայմից կտրեցիք, են մեկն իրենց չայի, թի թայմից կտրեցիք եւ այլն, ու ասում են մենք խստորեն դատապարտում ենք այս հարցակումը բլա բլա բլա, քանի իրանք այդպես խստորեն հենց դատապարտում են, անմիջապես պետք է ընդհատվի այս բանը մենք այս կոմենկով, հա քանի տենց գրում են իրանք, քանի տենց գրում են պետք է անմիջապես ընդհատվի թուրքական հարցակումը այս կոմենկով, թուրքը նիտոշ տո հարցակվել, ասում եմ, 250,000 քուրդ արդեն հավաքել, այսպես մի շաբաթվա մեջ հավաքի տարել է։ Ни слуху, ни духу, այմա լծվել են Իրաք, հիմա գնացել է Իրաքում էլ է սպանում, հասկանում եք, вообще քուրդը չպետք է լինի, որ ոչ մի հող, բան, ոչ մի բարի բան, բանից չներկայացնի։ Ինչ է կատարվում։ ԵՄ-ի այս քաղաքական հայտարարություն մենք դատապարտում ենք։ Թուրքիա, how could you, ոնց կարելի էր սենց բան անել, ոնց կարելի էր սենց էշություն, բա կարելի է մեր պուպուշ քրդերը, մեր պուպուշ հայերը, մեր պուպուշ, չգիտեմ, ալևիները, իրենք փոքրամասնություն են։ Մոռանում են ինչի համար է ինքը փոքրամասնություն դառել, վաղտին լավ էլ մեծամասնություն ա եղել, բայց Նիկոլա ունեցել, հասկանում եք այդպես։ Նիկոլ Գալավնովը մոզգա, որը տազգերի կպնում են, դառնում փոքրամասնություն։ Դες ուզում ենք մեծամասնություն լինենք։ Anyway, քանի իրանք յանում քնդեմ, հայը հավաքվում են ՆԱՏՕ-ի գագաթաժողովը։ Թուրքիան Ինչ է անում Էրդողանը, ամերիկահայեր ջան, որ սիրում եք ինձ փնովել, Էրդողանը ունի, ի տարբերություն Նիկոլի, Էրդողանը իսկապես ունի բաց անկեղծ կառուցողական օպերատիվ կապ Թրամփի հետ։ Այն աստիճան, որ եթե անգամ Թրամփը գոլֆի դաշտում է գտնվում, սա իրական դեպք է, եւ անգամ եթե իրեն ուղեկցում են այդ պահին անվտանգության աշխատակիցներ, իր թիկնազոր, անվտանգության պրոտոկոլային աշխատակիցներ, որոնք ասում են, եթե ԱՄՆ-ի նախագահը գոլֆ է խաղում, ապա ԱՄՆ-ի նախագահը գոլֆ է խաղում։ Ինքը չի պատասխանում հեռախոսի, որտեղ եթե ԱՄՆ-ն ուզում է գոլֆ խաղալ, եւ ինքը իմպերիա է, ինքը գեգեմոնիա, ինքը պետք է շարունակի գոլֆ խաղալը։ Բայց Էրդողանը զանգում է, եւ Թրամփը ասում է, ով է զանգում, ասում է Էրդողանը, ասում է մի հատ գոլֆից պալիճկեն բռնի, հեռախոսի տրուբիչկեն ինձ տուր, վերցնում է, ասում է, պատես Եվրոմիությունը ուզում է ինձ այսպես դատապարտի այս գործողության համար։ Մի րոպե սպասի ասում է, Պոմպեո ջան, հələ մի հատ են կողքի դաշտից արիստե կյանքս, այդ խոտահանի բերանիցդ հերիքա որոջես, հենց հիմա թռնում ես Բրյուսել։ Թռնում է Բրյուսել, ինչ է ասում ՆԱՏՕ-ին։ ՆԱՏՕ-ն ասում է, այսքան մարդ է տեղահանվել, այսքան մարդ է մահացել, այս սադրանքը Թուրքիան է կազմակերպել, առհասարակ սիրիացիների մեղքը այդտեղ չկա, բայց ինչ է անում Պոմպեոն, ասում է, առհասարակ կարևոր չի ինչ է, Թուրքիան ինչ է ասել, Թուրքիան ասել է հարձակում են գործել, Թուրքիան ասել է, որ ինքը զգացել է, որ իր տարածքների հանդեպ, իր տարածքների անվտանգության հանդեպ սպառնալիք կա, ուրեմն այդպես էլ կգրեք բանաձևը։ Չգրեք ոչ մի փայաբաժին, ոչ նավթից, ոչ գազից, ոչ մի բանից, ոչ էլ Չինաստանից պաշտպանություն, ոչ մի բանի վրա ուժ չդնեք։ Հենց հիմա կգրեք սիրուն, genuine security concern, իրական անվտանգության սպառնալիք։ Եվ երբ որ դա դրվեց, ես դրա մասին լայվ արեցի, ես ասացի, որ այս սցենարով թիրախավորելու են նաև մեզ։ Ու կարևոր չի Նախիջևանի կողմից, Արցախի կողմից, Դավուշի կողմից, ու կարևոր չի ոնց դա կհրահարվի։
Կարևոր չի ոնց կհրահրվի, կարևորը փաստացի ռազմական գործողությունների ընթացքն է եւ դրա լեզվամտածողությունը, որը տրամադրվում է թուրքական, ադրբեջանական արտգործ նախարարությունների կողմից միջազգային հանրությանը, ով այդ, երբ որ ինքը ասում է ին վրա հարձակում է գործել հայկական կողմը, ես ձեզ ցույց եմ տա, ես պատմում եմ այն մնացած սերիալների էպիզոդներում ինչ է կատարվելու։ Ես գիտեմ, որ դուք թուրքական սերիալ նայած մարդիկ եք, հա? Ես այդ սերիալները չեմ նայել, ես լրիվ ուրիշ սերիալներ եմ հետևում։ Ես հետևում եմ ՆԱՏՕ-ի ԱՄՆ-ի պասով տրված լեզվամտածողության սերիալների, որոնք հետո դառնում են միջազգային իրավունքի նորմեր, որոնք հետո դիվանագիտական բոլոր օթյակները իսրայելա, թուրքա, ադրբեջանական օգտագործում են իրենց հանցավոր գործողությունները ոչ միայն ծածկելու, ոչ միայն արդարացնելու համար, այլ նաև նույնիսկ պարտություն կրած ունենալու դեպքում հողաբաժնի նոր հողի տեր դառնալու համար։ Եվ դա է իրենց մոտ հաջողվում։ Հասկանում եք, նույնիսկ էական չի իրենց համար, իրենք ռազմական գործողությունները հաղթեցին, թե ոչ։ Իրենք ավելի շատ զոհ տվեցին, քան դիմացինը, իրենք կարծում եք Սիրիայում եսի ինչ հաղթանակներ են գրում։ Ոչ, հաղթանակը ոչ թե որ տեսեք իմ բանակը գնաց, կռվեց, հաղթեց, այլ այն, որ ես հող վերցրեցի։ Այսինքն քո ռազմական գործողությունը նույնիսկ եթե թույլ է, բայց քո քաղաքական ռազմավարությունը, քո դիվանագիտական ռազմավարությունը շատ ուժեղ է, ինքը չեղած տեղից էլ կարա հրաշքներ գործի։ Ես ուզում եմ, որ մենք էլ այս հրաշքից գործենք։ Ու երբ որ ես տեսնում եմ, որ Նիկոլը գրում է ռազմական միջադեպ, ես գիտեմ, որ այդ հրաշքին աբորտ են արել։ Այդ հրաշքը տեն սիրուն հղի էր, Մայր Հայաստանը բան, այս հողա ծնվելու, այս կոմենկով, ինքը աբորտ է անում, այդ լեզվամտածողությամբ։ Ես ուրիշ ձև ձեզ չեմ բացատրելու։ Ես աբսոլյուտն հարգանք չունեմ անողնաշար արտաքին քաղաքականություն վարող որևէ մեկի հանդեպ։ Եվ դրա գլուխը թաղված է կառավարականում, իսկ կառավարականի գլուխը թաղված է ԱՄՆ էմբասնոցում, որին անդրադառնում է մեր շատ սիրելի Տարասովը, որը Կրեմլից հասկացնում է, թե ինչու է Օդեկաբեն հետաձգում հանդիպումը։ Որովհետև հայկական կողմը ինքը չի ասում, որ թուրքը ին վրա հարձակվել է, ինքը գա քեզ ումից պաշտպանի։ Քո ղեկավարը, քո երկրի ղեկավարը ինքը չի գրում բանաձև, որին վրա հարձակվել են։ Բայց մյուս երկրի ղեկավարը, որը հերախոսային կապի մեջ է Լավրովի հետ, Նազարբաևի հետ, Լուկաշենկոյի հետ, իսկ դու ոչ, որովհետև բոլորին հարամել ես, սաղին ինչքան վատ բան կարայր արել ես, ասել ես, քեզ պետք է ԱՄՆ դեսպանատան դաբրոն, դու մենակ այդ դաբրոն այսպես բանի պես, ոչ խարի պես, ճակատիտ այսպես խփած, SNG-ով ֆրֆռում ես էշեշ, ու քեզ թվում է, որ հենց այդ էլ является Պուտինի հրաժարականի նամակը, որը դու պետք է յանում ջաբդ խրեիր, այնտեղ չգիտեմ, Լևոնը ցախավելը հետևդ կողեր, դες թռներ գնայր Մոսկվա, ու հարցերը դտենց լուծեիր։ Էդ է քո արխայնությունը։ Դրա համար այդ լեզվամտածողությունն է ծնվում։ Դրա համար, որովհետև ԱՄՆ Թուրքիայի հետ այդ առևտուրը կանի, Թուրքիան Ռուսաստանի Դաշնության հետ այդ առևտուրը կանի, Ռուսաստանի Դաշնությունը մի քիչ չինացիքին մի երկու բան կբացատրի այս կոմենկոմ, Իրանի հետ կբանակցի այս խնդրի շուրջ, բայց քեզ ոչ ոք չի զանգի, հասկանում ես, ու դրա մեղավորը դու ես։ Հապկը չի մեղավոր, որ դու դեբիլ ես։ ՀՀԿ համանախագահողները չեն մեղավոր, դու դեբիլ ես։ Իրանք գիտեն, որ մեր բանակը հզոր է։ Բալիևը խիա այսքան ընկել, որ ձեր թավիշը, ձեր սառասնյակը, ձեր զառազնյակը, հելնիկա իշխանության, որ ԼԳԲՏ-յանակ, որ եկեղեցի փագեք, բանակը չգիտեմ այս ինչ անեք, այն ինչ անեք։ Խեր անում, խեր ժամանակը իր մոտ ընդհատվեր, արդեն ՀԱԿ-ին մեր էր քրվում։ Որտեվ ուզում էր պարակտեր, չէ, հասարակությունը չի պարակտվում, իրա միակ հույսը մնացել ես դու, ու ես առանց ռոլիկի, ես քեզ ասում եմ, որպես տնայնագործ գեոպոլիտիկ եմ ասում, սաղ քաղաքակարգեր, բացեմ փռեմ հայազգի դիմաց, որտեղ մենք չունենք այդ շռայլությունը հող կորցնելու, այս անգամ Հայաստանի տարածքից, ու ինչքան ես Թավիշի հետևը մտած, ինչքան չգիտեմ Թավշյա մարզպետներ կա, որտես նորմալ մարդիկ եք առաջ, չգիտեմ դաշնակցություն եք եղել, ՀՀԿ եք եղել, չգիտեմ ինչ որ եղել եք, մի հատ օյաղացեք էլի Օյաղացեք, չի կարա այս հայվանությունը ձեր, ասկանում եք, մեր տղեկը կրվում են, հաղթում են, սպանում են, սատկացնում են, թուրքի տիրում նանը ես են անում, ոնց որ 90-ականներին, պետք կլինի մի հատ բակու կգյուլեն, պետք կլինի ես ինչը կգյուլեն, այն ինչը կգյուլեն, որտև անկանխատեսելի ես չեմ ասում գնանք գյուլեք հենց հիմա, ես չեմ հոխորտում, ես չեմ ասում հենց հիմա գնանք վանը վերցնենք, բայց մենք դաժե դեպի վան տանող ճանապարհի կեսին չենք հասնի, եթե մենք չունենք այս դիվանագիտական հմտությունը հասկանալու տարածաշրջանի սեղանի շուրջ ինչ է դրված, ով ու մետ ինչ բազարների մեջ է։
Հավայ գնացիք կռվեցիք դուսա գալի, հա? Հանուն ոչնչի երեխեք։ Հանուն ոչնչի, սա է այդ իմաստը հանուն ոչնչի։ Որ դուք յա կռվեք, յա չկռվեք, յա հաղթեք, յա չհաղթեք, չէ։ Դաժե թե հաղթեք, իրանք մեկ այդ հաղթանակից ինչ են սարքելու, ոնց են խոսում Ապրիլյանի մասին, Նյուրնբերգյան դատավարություն Անդոններ ասում, չէ։ Ինձ պետք է, որ սենց ժամանակ ազգային ժողովում պաշտպանության եւ անվտանգության հարցերով հանձնաժողովի ղեկավար լինի Անդոնը նման հայտարարությունից հետո ոչ եթե լինեմ դեմոս դեմոկրատիա նորմալ մտածող քոքված օրինակ հույն ժողովուրդ ես նենց կանեմ Անդոնը պարլամենտ չմտնի вообще даже задնի դռներից չմտնի вообще ես նենց կանեմ են լակոտը որը այսօր սենց հպար դրել է իր ռոժներ սենց դրած ես կմեռնեմ կոնջորյաններ ով էր թե որ մեկներ չէ Ռուբեն Ռուբինյաններ ով էր ում ռոժները տենց սենց իրա նկարն է սենց դրած վերևը վերնագիր է դրած Գվատեմալայի պարլամենտի փոխոսնակը դատապարտում է Ադրբեջանի շազ էս Ադրբեջանը Թուրքիան ու Գվատեմալայից վախեցան գնացին այդ ընթացքում Մամեդյարովը զանգում է Լավրովին ասում է օդեկապեն որ հավաքել եք հենա Նիկոլ ասում է ռազմական միջադեպ էր ախպեր Գիտես խի ասում ռազմական միջադեպեր ինքն է հարձակվել իմ վրա ահա ես գրել եմ առաջինը ես ինքն վրա հարձակվել է Օդեկապեն ինչ նայի Նիկոլի ինչ նայի ում էր Տարասով դյադյա Սիրուն բացատրում ես սիրուն կարդամ Նիկոլ ջան sorry քո ռուսերենով ես չեմ կարում կարդամ դու շատ ջինիս ես կյանք ես քո լեվելի ռուսերենին մինչև սենց բան անեմ հնարավոր չի էլի Երկրորդ պարբերությունից կարդամ Չարա, սաղ հոդվածը գժանոց հոդվածը, շատ լավ է Նու ընդեղ բացատրում է, որ ընդեղ ուրիշ հինտ է ինքը գալիս սկզբում ասում է, ոչ Հայաստանի շահերից էր բխում ասում է, որտև մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը հետամուտ չեն հավելյալ շրջաններ վերցնելու, իրանք տենց գրավողի քաղաքականություն չեն վարում Մենք նաև գիտենք, որ Ալիևը հենա շատ լավ սիրուն պուպուշ թութուշ հարաբերություններ նոր զարգացրել Ռուսաստանի հետ Այնտեղ որ ձեռը ճարներ, փակագծերում կգրեր կոկոլի հավկուրության պատճառով կամ շնորհիվ Okay Բայց չի գրել Դրա համար ասում ենք չգիտենք խի այս բանը սկսել Ինքը չի ասում է սիրուն են մեկը ասում է որ հարձակվել են, այս մեկը ասում է չէ չեն հարձակվել, կարող է մոլորվել էին Ու կապ չունի ձեր բանը հայտարարության մեջ ինչը Հասկանում եք կապ ունի Կոկոլը ինչ է ասում Դեռ կոկոլը չի ասում Ինքն չի լսում Ու ինքը սենց մտածում է էլի ասում է սենց մտածում ենք ասում է օդեկապեն միջև հավաքի բանանն մի հատ հասկանանք ինչի է սա կատարվում Ով է պաստվողը եղել Կարող Ամերիկայի Միացյալ Նահանգներն է պաստվողը ու չենք բացառում նաև որ Թուրքիան այսօր ռուսական փորձագիտական ամբողջ մամուլը այդ էր ասում Թուրքիայի եւ ԱՄՆ-ի մատը որտեվ սա շատ անտրամաբանական է ու Հայաստանի սահմանից է катарվում Okay Հիմա Если мыслить историческими аналогиями, то началу апрельской войны 16 года в Нагорном Карабахе предшествовали военные столкновения в сентябре 2015 года в районе Товуза. Поэтому нельзя исключать, что армянская сторона, идя на обострение на границе с Азербайджаном, предприняла действия, которые относят к упреждающим. Ведь подозревать Ереван в том, что он намерен взять под контроль еще какой-либо азербайджанский район, глупо. Тем более, что после того, как Алиев заявил об перспективе введения переговоров по урегулированию Нагорно-Карабахского конфликта, пригрозил даже отказом от посреднических услуг Минской группы ОБСЕ. А в Баку громче стали звучать призывы к военному реваншу, возрастала вероятность начала боевых действий в Нагорном Карабахе, но никак не вдоль азербайджано-армянской границы. Если оценивать ситуацию с такой позиции, то Армения, вызвав соответствующие при сложившихся международных условиях повторение четырехдневной войны апреля 2016 года с таким количеством привлеченных сил и тяжелого вооружения кажется маловероятным. А что тогда вероятно? Как и в апреле 2016 года из всех стран сопредседателей Минской группы только Москва предложила свои посреднические условия в урегулировании вспыхнувшего инцидента между Баку и Ереваном. Напомним, что в те дни к этому процессу был подключен не только МИД России, что в те дни к этому процессу был подключен не только МИД России, но и лично президент России Владимир Путин, сделавший немало для появления Санкт-Петербургских соглашений.
предусматривающих создание на линии соприкосновения конфликтующих сторон системы мониторинга и международных наблюдателей. Ինչ է ասում, որ Պուտինը անձամբ իր ձեռքը դրել էր, որպեսզի նորից այդ էսկալացիան չկատարվի, այսինքն ինքը այստեղ արտացոլում է, որ Ռուսաստանի Դաշնությունը հետամուտ չի եղել, չի գտնվում եւ չի լինելու, որպեսզի իր սահմանների մոտ լինի անկայուն իրավիճակ։ Այդ իսկ պատճառով, այսինքն կարևորության խնդրի կարևորության աստիճանը պայմանավորում է Պուտինի մասնակցությունը, որտեղ ինքը չի ցանկանում, որ դա լինի։ Но потом совместными усилиями премьер-министра Армении Никола Пашиняна и Алиева все было спущено на тормозах, что в Москве воспринималось как общий отказ от эксклюзивного российского содействия. Устах գործում այդ պահը, որ Ալիևը փաստորեն Նիկոլի շնորհիվ Հայաստանը կտրում է Ռուսաստանի հետ ռազմավարական իրակապից, կտրում է իր այն հարաբերվածությունից, որը ինքը ունի հապկում անդամ երկիր լինելով, իսկ Ադրբեջանը այնտեղ չկա, գումարած դրան հապկում քարտուղար է Խաչատուրովը, գեներալ Խաչատուրովը, որի հասկանում եք, սա Ռուսաստանի Դաշնության մասին է խոսքը, հետ խորհրդային տարածքի, որտեղ շատ կարևոր է այդ անձի ազգային պատկանելությունը, որը հանձն է առնել, դա խորհրդանշական է, այսինքն քանի դեռ մենք ունենք Խաչատուրով, այս պատմությունը վերստին չի կրկնվելու։ Եվ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններով մենք ունենում ենք նախանշված դե ֆակտո սահման իր բոլոր միջազգային վերահսկողության համապատասխան համակարգերով, որով մենք կարողանում ենք ապահովել մեր անվտանգությունը, մենք չենք գալիս հասնում Սարդարապատի շեմին։ Իսկ այս կայունության նավակը ճոճելու ամենամեծ շահը հետապնդում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, մեկ նաև Թուրքիան առաջնայինորեն։ Եվ ԱՄՆ-ին եւս ձեռնտու է Հայաստանի հարաբերությունների սղումը Ռուսաստանի Դաշնության հետ այն ենթատեքստով, որպեսզի այդ ֆիզիկական միջանցքը Իրանի եւ Ռուսաստանի Դաշնության միջև այդպես էլ չկայանա։ Ամերիկայի Միացյալ Նահանգները հասկանում եք ամբողջ իրենց մերձավոր արևելքի տարածքում կատարած պատերազմների այս ցնցոտիների միակ գլխավոր անչափությունը այն է, որ իրենք շատ լավ են իրենց շահերին հետապնդելիս կոնֆլիկտ հրահրելուց։ Իրենց խնդիրը ոչ թե կոնֆլիկտը լուծելն է, ոչ թե այնտեղ, չգիտեմ, ժողովրդավարություն, չգիտեմ ինչ, իրենց խնդիրը իրենց գերակաշահը այնտեղ ստանալն է մինիմալ ծախսերով, մինիմալ ռազմական ծախսերով, ֆինանսական ծախսերով, մարդուժի ծախսերով, օգտագործել տեղացիներին որքան կարելի է, եւ բնականաբար թուրքը ավելի օգտագործվող է, ես դա չեմ ասում, դա ասում են ամերիկյան, ՆԱՏՕ-ի ամերիկյան այն գեներալները, որոնք արդեն 1 տարի է բացատրելով Ինջիրիլիկ ավիաբազայի կարևորությունը ԱՄՆ-ի ռազմավարական գործողությունների համար, նաև ռազմական գործողությունների համար ամբողջ մերձավոր արևելքում եւ հարավային Ասիայում, հսկայական նամակներ, բացատրություններ, վերլուծություններ են տրամադրել ամերիկյան սենատին, որպեսզի նրանք որքան կարելի, եթե անգամ նույնիսկ սանկցիայի մասին են մտածում Թուրքիային սանկցավորելու, մարդու իրավունքների տեսանկյունից, չգիտեմ, բլա բլա բլա, միևնույն է այդ սանկցիաները լինեն կամ մինիմալ, կամ նույնիսկ եթե անցկացվեն, ապա համաձայնեցնելով նախագահի ինստիտուտի հետ Ամերիկայի, որ այդ սանկցիաները չեն կիրառվելու։ Այսինքն իրենք ասում են, մենք ներդրել ենք այնտեղ հենց իմенно Թուրքի, ու Թուրքը մեր գործընկերն է, մենք չենք կարող իրեն թողնել։ Եվ այստեղ հայկական դիվանագիտությունը, քանի որ 2 տարի է քնած է, ի տարբերություն Բանգլադեշցի ես Վարդուշի, որը ռոլիկում խոսում է, ինքը չգիտի։ Ինքը պետքա շատ լավ հասկանա, որ իր կոկոլիկի իշխանության օրոք հայկական դիվանագիտության ջանքերը, որպեսի Թուրքիայի S-400-ները առհասարակ խնդիր դառնան, թե ռուս դիվանագիտության այսպես տեսանկյունից, թե ռուս-հայկական հայ-ամերիկյան հարաբերությունների տեսանկյունից, այդ ջանքերը դիվանագիտական zero չի եղել։ Այսինքն մենք այդ ռեբուսը կարող ենք հմտորեն օգտագործել։ Ինչ անի թա ուր գնաց համարը այս տարվա ամռանը, ոնց անի Էրդողանը այս 400-ների ձեռը։ Մի օր Ամերիկան է իրան քաշում, մի օր Ռուսաստանն է քաշում, բայց ինքը միշտ ինչ որ կոզեր ունի։ Չեղավ, կհանի Այա Սոֆիան, կասի մսկիթ եմ սարքում, ազգը կասի ուրա, վсё։ Կայելի կասի ջայլներ ջան, գործ չունեք, եկեք գնացինք Լիբիա, գնացեք ինչ տենում եք թալանում, ես լիքը փող տվող եմ, բան, գորշ գայլեր, բաներ գնացեք, զոզայելում գնում են սաղ։
Հայը ինչ արել, օգտագործել այդ պահը, no, այս 400-ը շատ մեծ ռեբուս է, որ ես վստահ եմ, եթե ռեբուսը դնենք օրինակ, եթե մեր նախագահ Ելիզավետիչ չլներ, այլ լիներ պարոն Սարգսյան, Արմեն Սարգսյանի մասին է խոսքս, ինքը որպես հրաշալի գիտնական, այդ ռեբուսը սենց սիրուն կլուծեր, Քիսինջերին կզանգեր, կասեր դյաջ ջան, կյանք, ուրեմն սենց, այս 400-ները, անդեղ սիրուն դուք անդեղ սենատից դնում եք սանկցիաները, Թուրքիայի քաշում եք, ես կոմենքով, այդ տրուբն էլ հայտ չանեք, տրուբն գալիս է, ձեր ինչ գործն է, թող սամանը փագլին, բայց տրուբի համար բացառություն կանենք, այդ մի քանի, в общем, սանտիմետր է ինչ է տրուբը որ ասնում է, այդտեղ սամանը թող բաց լինի կյանք։ Ինչև ցեղասպանությունը կճանաչեն, որտեղ դուք մեզ ռազմական ոչ մի երաշխիք չեք տալիս, հա, տրուբը ձեր համար է, ռուսի շահին խփում է, в общем, մի ձևի մեզ պետք է պահեք։ Այտենց բաներ արել են, չեն արել։ Ասում եկել եմ Իսրայելի դեսպանատուն բացեմ։ Ես կմեռնեմ, ասում եկել եմ Իսրայելի դեսպանատուն բացեմ։ Դրանով են զբաղված։ Հիմա ես ձեզ այսօր մի հատ ցենց խնդալու բան կարդամ, սենց էլի, այդ դուխի մեջ այտենց։ Իսրայելում դեսպանատուն բացած Արմեն Սարգսյանի համար։ Armen Sargsani Aziz Khater hamar. Ուրեմն լսեք, Israel-Azerbaijan International Association Aziz issued statement on the Armenian military provocation. Իսրայելի ադրբեջանական միջազգային ասոցիացիան, որի անունն է Aziz, ուրեմն հայտարարություն է տվել հայկական կողմի ռազմական պրովոկացիայի մասին։ Մեզ սադրեցին, մեր անվտանգությանը սպառնում են, մեր տարածքային ամբողջականությանը սպառնում են, ուզեն պետք է գնանք հարձակվենք, Ամերիկանը կասին դավայցի հարձակվենք։ Առևտրի զոնա է ռուսների հետ այտենց աչոք հավաքելու, Ռուսաստանը թուլացնելու, Չինաստանի գլխին սարքելու, Իրանի գլխին սարքելու, այս փոքր մի թքա տարածքում 3 միլիոն մնացած հայերի որտես տեղն են հասցրել։ ANC-ին մեռավ նամակներ գրով 100 տարի ամեն օր արթնանում են, տենում են please recognize my genocide, please մեռնեմ սրտի, please ցավը տանեմ բան, ոչ մի բան չեմ պահանջում։ Նույնիսկ Իսրայելի բանը տենց, էլի կարծամ ձեզ համար շատ Իսրայել սիրող ժողովուրդներ ջան, էլի սենց սիրուն բան International Association Israel-Azerbaijan Aziz sharply condemns the military actions provoked by the Armenian side on the front line in the area of Tovuz district of the Republic of Azerbaijan. Это тебе не Гватемала, скажем, если Гватемалай парламент, если Гватемалай парламент, խոսնակները չեն կամ փող խոսնակը։ Էսի ալեն չի ես բանը գրողը։ Իսրայելում բնակվող բոլոր նախկին ադրբեջանցիների անամից մենք ձեզ խնդրում ենք, որպես sense ոնց ասեմ, ում են խնդրում, դա կարդամ, եկա սպիսկա, ում որ ուղարկել են։ Ուրեմն, միջազգային հանրությանը, մամլո բոլոր միջոցներին Իսրայելում, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեային, Մինսկի համանախագահող խմբին ԵԱԿ-ը, Եվրոպայի խորհրդին, Եվրոպական պարլամենտին եւ խնդրում են, որ նրանք հայկական ագրեսիան դադարեցնեն Ադրբեջանի հանդեպ։ Դադարեցնեն պրովոկացիաները ադրբեջանական զինուժի դեմ։ Այս բարերը որ ասում եմ, իրանք բոլորը միջազգային իրավական հետևանքներ ենթադրող բարակապակցություններ են։ Այսինքն ինչ փրշտացիր քթիցդ ինչ կոնսիստենցիա դուս եկավ, այդտեղից էլ ուստանավլիվից կանեն կորոնավիրուսեր մոտը թոքաբորբեր, թոքախտեր, հասկանում եք։ Հիմի որ ձեր կոկոլը, որ այդ քթից դուս եկած մածուկին, ասում ախպեր ջան, այսի պրոստը գրիպ է, ինչ կորոնավիրուս, այսի մի հատ սենց բանը, օղեն խմում ես, պինցետով հանում ես պրծավ։ Թուրքիայում ասում ախպեր նախ վրես կորոնավիրուսը փրշտացել, եկի հարցակվել է վրես Բանեսյանեյան։ Հայկական կողմ ինչ է, հիմի հայկական լոբին ինչ լոբից անի, ուր է թանկում ինչ ասենք։ Մի հատ հույներ ունենք, հույները վաբշե հոդվածի մեջ, յակա յաչկա թավիշ, ոչ մի բան, sorry, բարիտեղ չեն դնում, որտև իրանց պետք են դաշնակիցներ, իրանց պետք են լուրջ մարդիկ, որտև իրանք Թուրքիայի հետ հսկայական խնդիր ունեն, իրանք հիմա ամբողջ ազգ են մոբիլիզացնում, ոնց որ հիմա Ալիև իր ոչխարներն այնտեղ մոբիլիզացրին, հանե փողոցներն ակցիացում հայեր ուզում են մեզ մորթեն, ուզում են
Հույները հիմա ամբողջ ազգին ասում են եկեք պետքա թուրքերի դեմ դեմոնստրացիա բանես կոմենկոն, որ Եվրոմիությունը իմանա, որ մենք ոչ մի զիջում չենք անելու, մենք այդ բոլոր հարաբերություններում ՆԱՏՕ-ի հետ, ԵՄ-ի հետ, առաջիկա բլա բլա բլա, մենք պահանջելու ենք Իտալիայի հետ հենց այնց ծովային տարածքի մասին համաձայնագիր ենք ստորագրել։ Հիմա Ֆրանսիայի հետ ենք բանակցելու, չգիտեմ այն մյուսի հետ հերթով ախպեր, բայց ցույց, բոլորս միաբանվածության, ազգային միասնականության ընդդեմ մեր հակառակորդ թշնամու, որը հարձակումների սպառնալիքը հնչեցնում մեր հասցեին։ Հիմա հույնը ում հետ պետք է համագործակցի։ Հայերը ցույց անում են ընդդեմ թուրքական հակառակորդի։ Դուք տեսնում եք լիդեր, որը դուրս է գալիս, ասում է ժողովուրդ ջան, ազգ ջան, մեռնեմ ես ձեր ջանին։ Ինչ նախկին, ինչ բան, չէ՞ ինչ է անում այդ անասունը։ Հելնում է այսօր առավոտը ստատուս է գրում, ասում է նոր Հայաստանն է։ То նոր Հայաստանը պապուտ արտակնոսն է ես կու տիրում էր արա, ինչքան պապուտ տոն դրսի արտակնոսն է, նոր Հայաստանի սանուն չդրես արա։ Մարդկը ձվից է նոր դուս գալի ձեր թավիշում խոսում, դու ոնց տենց արտակնոցից դուս ես եկի, չես կարում այդ հոտից պրծնես զզվցրի թողին արա։ Ինչ նոր Հայաստան, elə քո Հայաստանը։ Ձեր նախկիներից մնացած պաշտպանության նախարարը անգել նորմալ սենց մատորի պես դրած այդ սիստեմը աշխատացնում է։ Հելենգել ասում ես դու ես անում, ոնց է կանիկդ։ Ռիտա Սարգսյանի կառուցած հիվանդանոցները, ղեկավարած ֆոնդերը, բուժած մարդիկ, այս սաղ ինքն իրան է վերագրում։ Դու ես Սերժ Սարգսյանի կառուցած բանակը քեզ ես վերագրում, դու շուն շանգյալն ես, դու այ հայվան։ Հələ մետ արտակնոցի հոտը վրիցը ջնջի նախկինները։ Սաղ ազգը պետք է միաբանվի։ Հիմա այս պատկերացնում եմ հույները այս նեղ մաջանին հելնեն ասեն, այս ինչը նախկին է, ինչ չգիտեմ ինչ է, ինչ է, ոչ սրա հետ չելեք, էները չելեք, թուրքերի դեմ բողոքելուց մենակ իսկանովս ենք բողոքելու։ Բայց ինչ ես դու անում, կոկոլ։ Ես ուզում եմ թուրքի դեմ բողոքեմ, չէ՞։ Ասում ես չէ, չես կարա։ Թուրքի գործակալ Սորոսի դեմ ես ուզում եմ բողոքեմ, ասում ես չես կարա։ Քո Սորոսը ու քո Սարասնյակը այդ կառավարությունը, Սարասնյակ արդարադատության նախարարությունը, որտեղ պետ դեպից միացած նազորշիկը գալու նստե ձեր համակենտրոնացման ճամբարում գաղութում տիրություն ան ձեր սաղետ։ Ինքը փետրվարին ասել է, որ սաղը պետք է սատարեք Էրդողանին, Թուրքիային, ընդդեմ Ռուսաստանի, որտեղ Ռուսաստանի դեմ միակ հակազդող ուժը Թուրքիան է։ Թուրքիան ինչ ուզում անի, ինչ ուզում է փռշտա աշխարհի վրա տուբերկուլոզ, թոքախ, չգիտեմ ինչ գրողուսևցա, պետք է պատերժ կանենք։ Հəm ես ոնց հասկանամ, այս քո սորոսապաշ երիտասարդությանը։ Ասուլ, մասուլ, վասուլ, որ սաղ սենց բան ադրբեջանական դրոշների հետ նկարված, լարրջկան, որ Բաքվում ուզում է։ Ես շատ աղվոր ադրբեջանցի բարեկամներ ունեմ, շատ կուզենամ, որ իրենք Բաքու են Երևան կան եւ միասին սուրճ խմենք եւ կրողուսևցա։ Արա դուք ձեր տունը չայ կոֆե չունեք, սաղ այդ սուրճ կոֆե խմելը Թուրքի հետ է գալի։ Այդքան քծի բեք արա, թուրքը պետք է վճարի։ Ջանդամ թե դու երկիրը իրան կտաս։ Հա, ես իմ քանի անգին երկիր, ես իմ քանի դարերի սենց էլ, որ հաշվեց չի պրծնի, տեզերքի աստղերի չափ դիր ունեցող երկիրը, հանում նախդում ես Թուրքին, մի բաժակ չայ, մի բաժակ կոֆեի համար արա։ Հո դուք հայվան չեք, բա հայվան եք, բայց չի, բա ո՞նց հայվան չասեն։ Հիմա թե ոյ, հիմա եկեք չխոսենք, հիմա իրենք էսպես են, հիմա իրենք էնպես են, դու գրողը ջանդամս են։ Թուրքի մերանից սարկած մածունը Հայաստանում կուժուկուլայի մեջ նստած 5000 տարիների կուժուկուլան։ Հանեք թապեք այդ ռադարեք դրանց։ Ինչ մի նստել եք։ Հիմա այս մեր տղեկը, մեր զինվորները գնան կռվեն, բան ազատագրեն Թուրքի մաման էս անեն, դրոն խփեն էս անեն։ Մեկ է պարզնի քաղաքում չայի ու բանի դիմաց, հա, կոֆեի դիմաց բան են արել, վсё, նախ դա գնացել են, հարցը փակվել է արդեն։ Իրանք այդպես ժոգող տղեկ են։ Ում քրդերին են գյուլել, մեզ չեն գյուլի, ով ասե թուրքը ինչ-որ մի կեղտոտ բան կանի, բայց թուրքը սպասում է, թուրքն էս սիրում կեղտոտ բաներ, դինը մա ոյա օտնը ջուրն է, ինչ պետք է անի թուրքը։ Ուրիշ թուրք եք հայտնաբերել, այդ երևի Սորոսի կանտորայում այդ ազգագրագետները, որ research են անում, տես թուրքի ուրիշն են մանգալիս բան ընդեղ էլի, հետո իրանց լավագույն են նանյետի կազաչոկներին էլ հանում մեյդան են գցում, որ ապացույցներ տան, որ իրանք ասեն թուրքի հետ քնել են, իրանց մեջ կա իսկականից այտենց են, հա, իրանք կարան տես DNK-ով ապացուցեն, որ այս մի թուրքը ուրիշ թուրք էր։ Հասկացաք ինչ է կատարվում, ասելու են հայը հարցակում գործեց, իրական սպառնալիքի ենթարկելով ոչ միայն իմ տարածքային ամբողջականություն սուվերենությունը, այլ նաև իմ ազգաբնակչությանը, ինչպես որ վկայում է օրինակ
իպրես կամ էսպրեսո ով է այդ անտերշունը, մի հատ Մելիք Բեկյանը ինչը, որ գրել է, որ հայկական հրետանային արկերից ադրբեջանցի խաղաղ բնակիչ է զոհվել։ Այն խաղաղ բնակիչներից երևի, այն որ թուրքերը չեն թողում, գյուղերը լքեն։ Ինչ է անելու, ասելու է ես, քանի որ եկան հարձակվեցին, ես ուրիշ հնար չունեի, բացի իրանց վրա հարձակվելուց, իրանց տարածք մտնելուց, իրանց սպանելուց, իրանց տեղահան անելուց, օպերացիա անել կդնի մի տոշտո խաղաղության աղբյուր, խոսքի, չգիտեմ, թուրքերեն բառերով բան, դեպի պատմական արևմտյան Ադրբեջանի հողեր, բանսս բաներ կգրի, ու քանի Եվրոպան կգցի կբռնի, քանի ամեն սփյուռքահայերը, ինչ աղվոր հերացայների մեր սենատորին, գիտես, անցյալ օրը միայն հետը գոլֆ կխաղայի գոր, հերացայների որսի որ բարի, աղվորս բարի ջան, հաջիս մեկատնայիր, աս թուրքերը նորեն հայ կգոդորեն գոր, նորեն մեր դարածքները պիտի առնեն գոր, գիտես բարին աղվոր դղայ է, անունալ բարի է, ինքը չգիտեր, ես իրեն գսեմ գոր, քու անունդ շատ գեղեցիկ հնչեղություն ունի հայերենուն մեջ, մեկ ասենք աս բարին ալ հերացային գնեգոր իր բարեկամ Գարին ալ հերացային գնեգոր իրենց բարեկամ ինչ գիտնամ Դարին ալ հերացային գնեգոր ինչ գիտնամ Վարին, ասանգին իշտե միջև որ հերացայինի վրա բարին Դարին բարին ցավոք սիրդի առնվազն 500,000 հայ արդեն դեղահան եղած էին, արդեն դրացի երգիրներ Բարսկաստան, Վրաստան լծված էին, գրծածնի չափ գրծան գնելու, միայն գրծածի չափ գրնասն է, չգրծածի չափ չես գնարնել, իշտե ասանք թեման պագեցինք, աս խողովագն ալ վերջաբես, մաշաալլահ, եկաղ անցավ Հայաստանեն, գիտես, ինձի ալ քիչմը պաժնեդոմսերու գարկավիճակով, ասանք ամեն լիտրո բենզինի վրա, պետրոլին վրա $5 իմ կրբանս գուկա, ինչ աղվոր գշարունակենք շատ սուղ գոլֆի ակումբ մշինեցինք, ոտև անցյալ գոլֆի ակումբին տաշտին մեջ, աս տաշտի խոդը քիչմը ձուր աջաձեր, ժամանակին չեր գդրվիր գոր, գիտես, աս սևամորտները ազատությունին առած էին, այլևս ստրգություն չեն ցանգնար անելու, ստիպված եղանք սևերուն հոնքորձեն անելու, նոր ստրուգներ բերեցինք, Ռուսաստանեն նոր պատոկ եկած էր, գիտես, ասոնց աննը սլավ է, գիտես, սլեյվ է, ինչ աղվոր ասանք գազոն, ասանք աղվոր գգդրեն գորպան, մենք ալ ասանք, ինչ աղվոր հիմա կոլվ գխաղան գոր, մաշաալլա, երկու հադիկ հայ մնալ, գիտես, մեկ հատ մշեցի, մեկ հատ սասունցի, մեկ հատ վանեցի, մեկ հատ քյումրեցի, մեկ հատ լորե, ամեն մեկ հատ ցկեր ենք, ասանք գիտես, ուր որ ասանք խողովագին 4 կողմնա, մեկ հատ ասանք էլեկտրիկ աղվոր սույն մգեցած է, որ ամեն Վրաստանը, Թուրքիան եւ Բարսկաստանը ասանք գլուսավորը, դա քեշ Հայաստանը, ատ չոր մուտ սևերված լերները այլևս չեն խանգարիր գոր աս խիղճ գրակ ասկերուն լուսավորությանը, աս ամեն սույնին դակ ասանք մեկ հատ վանեցի մահոսկեցած է, մեկ հատ մշեցի մահոնգեցած է, մեկ հատ սասունցի մահոնգեցած, էգզեմպլարը, գիտես, ճիշտ ինչպես որ ամերիկյան հնդկացիները, ասանք աղվոր գեղեցիկ, որ ցանգաբադը քաշերենք, ասանք մեջը իրանք ռեզերվեյշնի մեջը գաբրեն, մեկ հադակովերնին կազինո տրածեն 24 ժամ 7 օր, գերտան իշտե ամերիկան շատ շրայլ գարավարություն է, մեր ամերիկայի գարավարությունը, ինչ աղվոր, ասանք գիտես, $200 գտնեք որ աս հնդկացին կրբանը գսե գոր, ճանիգս, Տուն պանմը մի մդածիր, տուն գու բարդականությունը դրած ես, երգիրը տինցի կեղեցիկ հանցնած ես, հրամե կազինո անցիր, հոս անձայրadzիր քանակության ալկոհոլ, ուդելիք, աղջիկներ, ինչ որ գոզը, քու ասկեդ աղջիկ գուզես անալգա, հատչիգա, հոպչիգա, ասանք։ Այս էլ հերթական, ինչպես մենք կորցրեցինք մեր տարածքները, պատմությունը կլինի։ Sorry, որ սենց եմ պատմում, բայց 7 դարվա պատմությունը մեր վերջին, ես տենց ուրիշ վիվդներ չեմ կարում անեմ, ապացուցեք, որ կարամ տենց ուրիշ վիվդ անեմ, մինչև աշկով չտնեմ, չեմ հավատա։ Այսքանը, ես ձեզ շատ եմ սիրում, ես մեզ բոլորիս խաղաղություն եմ մաղթում, ես ուզում եմ, որ մենք չանջատվենք, որ մենք մեր զգոնությունը չկորցնենք, իմенно քաղաքական դիվանագիտական ռազմավարության դաշտում, որի ղեկին պետք է նստած լինի քաղաքական եւ դիվանագիտական ռազմավարությունից հասկացող այնպիսի մարդ, որի ներկայությամբ Ալիևից գալիս է Նիկոլի Պապուտինից դուրս գտնվող արտակնոցի հոտ։ Այսքանը։ Պաչիկներ ձեզ, հաջողություն, սիրեք խոսքի ազատությունը, որովհետեւ դա է միակ այն գործիքը, որով մենք հասնելու ենք այս ամեն ինչին։ Պակա։